Տուն Էքսպոն արդեն նաև Մոսկվայում։ Հունիսի 27-ից 29 Մոսկվայի Տիմիրյազև ցուցահանդեսային կենտրոնում կկայանա անշարժ գույքի խոշորագույն ցուցահանդեսներից մեկը՝ Տուն Էքսպո Մոսկվա 2025-ը։ Մոսկվայում կայանալիք էքսպոն Հայաստանում արդեն 4 անգամ մեծ հաջողությամբ անցկացված և բազմաթիվ այցելուների սիրված ցուցահանդեսի՝ Տուն Էքսպոյի միջազգային շարունակությունն է։ Այս անգամ այն Հայաստանի և արտերկրի լավագույն անշարժ գույքի նախագծերը բերում է Մոսկվա։ Ցուցահանդեսին իրենց տաղավարներով ներկայանալու են ավելի քան 50 կազմակերպություններ՝ Հայաստանի խոշորագույն կառուցապատող ընկերություններ, անշարժ գույքի գործակալություններ, արտերկրում անշարժ գույք ներկայացնող ընկերություններ և բանկեր։ Եռօրյա միջոցառման ընթացքում այցելուները հնարավորություն կունենան ծանոթանալու նորակառույց բնակարաններին, առանձնատներին, ամառանոցներին և ներդրումային այլ նախագծերի՝ միայն Տուն Էքսպո Մոսկվա 2025-ի համար նախատեսված հատուկ առաջարկներով և զեղչերով։ Բացի այդ, հայկական բանկերը կներկայացնեն հատուկ Սփյուռքի համար նախատեսված հիփոթեկային վարկավորման ծրագրեր։ Ցուցահանդեսի նպատակը Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների համար հայրենական անշարժ գույքն ավելի հասանելի դարձնելն է։ Ցուցահանդեսը նախատեսված է ոչ միայն գնորդների, այլև ներդրողների համար։ Էքսպոյի ընթացքում կազմակերպվելու են B2B ձևաչափով հանդիպումներ, կկայանան խորհրդատվություններ ոլորտի առաջատար մասնագետների հետ, ինչը հնարավորություն կտա այցելուներին ավելի գիտակից և արդյունավետ որոշումներ կայացնել։ Մուտքն անվճար է, սակայն այցելուները պարտադիր պետք է նախապես գրանցվեն։ Տուն Էքսպո Մոսկվա 2025-ի կազմակերպիչը Հայաստանում խոշորագույն և մեծ ժողովրդականություն վայելող ցուցահանդեսների կազմակերպիչ Big Projects ընկերությունն է։ Ցուցահանդեսը բաց կլինի միայն 3 օր՝ հունիսի 27-ից 29, յուրաքանչյուր օր առավոտյան 10-ից մինչև երեկոյան 8-ը, իսկ սեպտեմբերին Տուն Էքսպոն կրկին կվերադառնա Երևան։